Ռաֆի Հովհաննիսյանը բովանդակային առաջարկներ է սպասում Սերժ Սարգսյանից։ Այդ մասին Ժառանգություն կուսակցության առաջնորդը հայտարարեց այսօր կեսօրին Ազատության հրապարակում հրավիրված բացօթյա մամուլի ասուլիսում։ Արձագանքելով ուրբաթ օրը ուշ երեկոյան Ազատության հրապարակ ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանի այցին եւ իր հետ շուրջ 20 րոպեանոց առանձնազրույցին Հովհաննիսյանը հայտարարեց, որ Աբրահամյանին չի դիտում որպես միջնորդ եւ նա որևէ կարգավիճակ չունի իրեն որևէ առաջարկ անելու։ Ինքը ինձ ոչ մի բան չի առաջարկել։ Իմ զրուցակիցը Սերժ Սարգսյանն է եւ ներկայությամբ Սերժ Սարգսյանը ինձ ոչ մի առաջարկ չի ուղարկել։ Քաղաքավարական այցեր ես շատ հստակ ասացի այս մեր վիպ սրահում իրեն դեմարդեմ, որ ես իրեն չեմ դիտում որպես միջնորդ կամ սուրհանդակ։ Բարոն Սարգսյանը ուղղակի կարող է ինձ հետ բանավոր թե գրավոր ինչպես ոնց ուզենա իր առաջարկները ներկայացնել։ Բարոն Աբրահամյանը ինձ առաջարկ բերող չէ։ Ինքը չի կարող բարոն Սարգսյանի անունից ինձ որևէ բան առաջարկել։ Հովիկ Աբրահամյանը Ռաֆի Հովհաննիսյանի հետ հանդիպումից հետո լրագրողների հետ զրույցում հայտարարել էր, որ իշխանությունները պատրաստ են գնալ փոխզիջումների, սակայն այդ փոխզիջումները պետք է ողջամիտ լինեն, իսկ Սերժ Սարգսյանը կերտվի իմ դիակի վրայով արտահայտությունը անընդունելի վերջնագիր էր համարել Ռաֆի Հովհաննիսյանի կողմից։ Դա վերջնագիր է ոչ մեկին ուղված բացի ինձ։ Դրա համար ոչ մեկը թող հրեդորաբանություն չանի, այդ թվում նաև բարոն Աբրահամյանը։ Բովանդակություն ես կխոսեմ բարոն Սարգսյանի հետ, եթե ինքը երբևէ ուզենա, եւ ոչ երբեք Աբրահամյանի հետ։ Աբրահամյանը կարգավիճակ չունի ինձ որևէ առաջարկ անելու, մեկ, եւ երկրորդը թող չասի, թե իմ հաց չուտելը դա ինչ որ անընդունելի վերջնագիր է։ Դա վերջնագիր է առաջի հերթին ինձ։ Թող ամեն մեկը իր համար խոսի։ Պարոն Հովհաննիսյան, Սերժ Սարգսյանի որ առաջարկները ձեզ համար կարող են ընդունելի լինել։ Դուք գիտեք, ես քանի առաջարկ արել եմ, ինքը մերժել է եւ ես եթեներով պիտի չխոսեմ։ Եթե ինքը ուզում է, ես կլսեմ իր առաջարկները, բայց կրկնում եմ, որ դրանք պետք է լինեն համապետական նշանակության լուծումներ, որոնք թույլ կտան, որ հաղթած հայ ժողովուրդը ինքն իրեն տեսնի այդ լուծման մեջ եւ սա ենթադրում է իր կողմից իր հետաքրքրում իր գենսակցության մեջ ռազմավարական նշանակության աննախադեպ ցավոտ քայլ առաջ ինքը կամ կես ճանապարհին պիտի միանա ժողովրդին վստահ եմ որ ժողովուրդը պատրաստ է դրան բայց եթե պիտի փշանք որևէ մեկ ուղղակի թե միջնորդավորված ես կարծում որ դա կնի անընդունելի մնացած բովանդակային առաջարկները կսպասեն բարոն Սարգսյան Նախագահ Սերժ Սարգսյանի ղեկավարած Հանրապետական կուսակցության փոխնախագահ Ռազմիկ Զոհրաբյանը կարծում է, որ Ռաֆի Հովհաննիսյանի շարժման ետևում կանգնած է աղանդավորական կազմակերպություն, որը հրահրում է շարժման անդամներին։ Ավելին, իշխող Հանրապետականի փոխնախագահը սատանիստական երևույթներ է տեսնում ապրիլի 9-ին այլընտրանքային ինագուրացիա կազմակերպելու առաջարկներում։ Զոհրաբյանն այս համոզմունքը հայտնեց Ազատություն ռադիոկայանին տված հարցազրույցում, պատասխանելով մեր այն հարցին, թե ինչպես է գնահատում երեկվանից մեկնարկած ստվերային կառավարություն ձևավորելու քննարկումները։ Նրանց թեկունքում ես արդեն սկսում համոզել, որ կա ինչ-որ աղանդավոր կազմակերպություն, որը հրավիրում է եւ կառավարում է իրենց։ Աղանդավորական, քաղաքական, կրոնական ինչ-որ մի կազմակերպություն, իմ ենթադրությունն է, որը դրանց կառավարում առողջ մտքից չի գալիս այդ գաղափարները։ Ումի նկատի ունեք աղանդավորական կազմակերպություն։ Դե չգիտեմ, որտեղ դրանք բացահայտ չեն գործում, ինչպես իրենք են անվանում ստվերային կառավարություն, այդ կազմակերպությունը ստվերային։ Բայց կարծում եք, որ նման, այսինքն մտահոգություն կա, որ ինչ որ ուժեր կան կանգնած։ Այո, կարծիք հնարավոր չի կազմել, եթե այդպես տարբեր անվանումներ կան այդ միջազգային կազմակերպությունների, որոնք պետական կազմակերպություններ չեն։ Այլ ասենք աղանդավորականն են, քաղաքական աղանդավորական են։ Բայց կարծում եք դրսից ինչ որ դրանք ուժեր են։ Եվ դրսից եւ ներսից էլ, որտեղ այդ կազմակերպությունները եւ ներս են ներդրվում եւ դրսում էլ կան, ասենք համագործակցություն։ Կարծում եմ նման մի կազմակերպություն կա, որը մարդկանց չի թողնում, որ սրանք հանգստանան, այսինքն անդադ նոր ծրագրեր, նոր գաղափարներ, ինչ է նշանակում, ասենք, Ազատության հրապարակում ինագուրացիա անել Ռաֆիին
ընտրեն նախագահ, սա ինչ-որ սատանական, ծիսական ինչ-որ կարգեր են, որոնք լինում են հենց աղանդավորության հետ են կապված, ես դրա համար եմ կապում, այդ հավասարության, արդարության, եղբայրության, ազատությունների, այդ լոզունգների տակ տեղի ունենում, նոր ասեցի, այդ կրոնական ինչ-որ ծիսակարգեր, որ ես կանանայս սատանիստական պարտադիր։ Եթե իշխող հանրապետականը սատանիստական է համարում ստվերային կառավարություն ձևավորելու քննարկումներն, ապա Հայ ազգային կոնգրեսի անդամ ՍԴՀԿ ղեկավար Լյուդմիլա Սարգսյանը դա անիմաստ բան է համարում, քանի որ այդ կերպ հնարավոր չէ ճնշումներ գործադրել իշխանության վրա։ Նախ եւ առաջ ուրեմն քաղաքական հարթակը պիտի թատերականի չվերածվեր։ Մենք սովորենք, որ ազատության հրապարակում մենք հստակ խոսք ենք լսում, ծրագիր ենք լսում եւ իշխանությունը իրականում միշտ ամեն ինչ արել է, որ այդ քաղաքական հարթակը ազատության հրապարակի վերածի թատերականի եւ այսօր իմ մոտ այդ տպավորությունն է, որ դա վերածվում է թատերական հրապարակ։ Ինչով է թատերական Տիկին Սարգսյան։ Իմ կարծիքով այն ամենը ինչ որ այնտեղ տեսնում եմ, ես դեմ չեմ իհարկե, որ ռոք համերգներ լինեն, Վարդան Պետրոսյանը լինի, Ռուբեն Հախվերդյանը լինի, բայց երբ ամբողջ օրակարգը օրվա լրացվում է նման բաներով եւ հստակ խոսք եւ ծրագիր չի հնչում այնտեղ, ինձ համար դա արդեն բեմականացված հարթակ է դառնում։ Սարգսյանի համոզմամբ հացադուլը նույնպես որևէ արդյունք չի տալու, ավելին դա շատ թույլ քայլ է քաղաքական պայքարում։ Հակ անդամը կարծում է, որ իշխանության վրա հնարավոր կլիներ ճնշում գործադրել, եթե հանրահավաքից հետո ժողովուրդը մնար ազատության հրապարակում։ Ես կարծում եմ միայն այդ կարգի ճնշման դեպքում իշխանությունը լուրջ կվերաբերվեր ստեղծված իրավիճակին եւ հնարավոր է, որ սկսեին բանակցություններ։ Գագիկ Ծառուկյանի ղեկավարած Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար անդամ Նաիրա Զոհրաբյանը ասում է, որ ստվերային կառավարության ձևավորումը արևմտյան քաղաքական մշակույթում ընդունված ձև է, այդտեղ որևէ դատապարտելի բան չկա։ Ոչ միայն արևմտյան մշակույթում, եթե մենք նաև Մահատմա Գանդին ինքը իր այսպես հիմա ինչ-որ փանդած զուգահեռներ են անցկացնում, որ Ռաֆին փորձում է նմանակել Գանդիի այսպես շարժման էլեմենտները, այո ինքն էլ կառավարություն ձևավորեց փողոցում եւ նաև արևմտյան քաղաքական մշակույթում դա ընդունված ձև է, ընդունված նորմ է, այսինքն թիմը, որ այս պահին իշխանության չէ, բայց հավակնում է գալ իշխանություն, ներկայացնում է իր արսենալը, իր գործիքակազմը, հա, այդպես ասենք, թե ինչպիսի մարդկանցով է ինքը իրականացնելու այս կամ այն փոփոխությունը, այնպես որ դա բացարձակապես նորմալ մշակույթ է։ Դուք դա այսինքն ողջունում եք Բարգավաճ Հայաստանը։ Գիտեք, ես մեկ այդ հարթուկ հարց դա չեմ քննարկել, բայց ես որպես քաղաքական գործիչ ասում եմ, որ այդտեղ արտարոց եւ դատապարտերի որևէ բան չկա։ Հանրապետության հնարավոր է հասնել այս տարբերակով ստվերային կառավարություն ձևավորելով։ Պատրաստ չեմ անկեղծ ասած այդ հարցին պատասխանելու։ Իսկ ազատության հրապարակի այդ իրադարձությունները, հացադուլը, հանրահավաքները, այն ինչ որ տեղի է ունենում նաև ստվերային կառավարություն, այդ ամենը հնարավոր է հանդիսանում։ Գիտեք, առ այս պահը մեր երկրում լինենք օբյեկտիվ, լինենք անկեղծ, հանրահավաքներով, ազատության հրապարակներով մենք ես նաև որպես լրագրող շատ ավելի հուժկու հանրահավաքներ եմ տեսել, իշխանություն չի փոխվել, բայց դա չի նշանակում, որ եթե քաղաքական տվյալ ուժը գտնում է, որ այս կերպ պիտի իր բողոք արտահայտի, մենք պիտի ասենք, գիտեք, որ եթե նախկինում չի եղել, ինչ որ բանի չի հասել ընդդիմությունը իր հավաքական շարժման, դուք դա պիտի չանեք։ Պատասխանելով մեր այն հարցին, թե արդյոք ԲՀԿ-ն կլինի ազատության հրապարակում, Նաիրա Զոհրաբյանն ասաց, թե ԲՀԿ ներկայացուցիչները նաև ինքը բազմիցս եղել է այնտեղ։ Քառորյայի օրակարգն այսօր հաստատվեց ազգային ժողովի ղեկավարության սաստող հայտարարություններով եւ ժառանգություն խորհրդարանական խմբակցության падգամավոր Զարուհի Փոստանջյանի զուգահեռ խոսքով։ Փոստանջյանը մի քանի րոպե շարունակ փորձում էր ընթերցել Սերժ Սարգսյանի անունից սիրելի Ռաֆիին ուղղված մի նամակ, որը ընդդիմադիր Փոստանջյանի կարծիքով պետք է գրի գործող նախագահը։ Փոստանջյանը նախ փորձեց դա անել բարձրախոսով, ապա նիստը վարող Էդուարդ Շարմազանովը նրան թույլ չտվեց շարունակել։ Սիրելի Ռաֆի, փետրվարի 18-ից հետո ես փնտրում եմ, թե որն է ճիշտ եւ սխալ որոշումը քաղաքականության մեջ եւ առօրյա կյանքում։ Տիկին Փոստանջյանի խոսափողը անջատել։ Խոսափողը անջատել։ Հարգելի գործընկերներ, մտքերի փոխանակությունն ավարտվեց, ձայնը տրվում է պարոն Աբրահամյանին։ Առաջարկում եմ հարգելի պատգամավորին Փոստանջյան հնարավորություն ես աշխատել։ Առաջարկում քրեական դնել ազգային Երբ ազգային ժողովի ղեկավարությունը չկարողացավ ընդհատել Փոստանջյանին, դահլիճում լռություն պահպանել պահանջեց ՀՀԿ-ական падգամավոր նախկին գործարար Մանվել Բադեյանը։
Արեգ Բադյանի հեռախոսը միացրեք, Պարոն նախագահ, ես կտրում եմ օգտագործել ձեզ տրված գազམ-ությունները, ապահովել մեր բնականոն աշխատանքը եւ դուրս բերել ելույթացողին դահլիճից։ Ես խնդրում եմ հնարավորություն տվեք մեր աշխատանքը շարունակենք։ Դա էլ չօգնեց, Փոստանջյանը շարունակեց եւ ավարտեց իր դիմումը։ Նրա կարծիքով Սերժ Սարգսյանը Ռաֆի Հովհաննիսյանին պետք է ասի ապրիլի 9-ին Ազատության եւ Հանրապետության հրապարակներում պատրաստ եմ մասնակցել Նոր Հայաստանի Հանրապետության 4-րդ նախագահ Ռաֆի Հովհաննիսյանի երթմնակալության արարողությանը, որից հետո Ռաֆի Հովհաննիսյանից պետք է հայցի ներում շնորհել իրեն եւ բոլորին։ Կարելի է սպասել, որ արտահերթ նիստում հետընտրական իրադարձությունները դեռ կքննարկվեն։ Ազգային ժողովի նախագահից այսօր փորձեց ճշտել Ժառանգություն խմբակցության ղեկավար Ռուբիկ Հակոբյանը։ Մերժեցիկ Ժառանգության եւ Դաշնակցության օրակարգը չներկայացնելով ոչինչ, վրդովվեց Հակոբյանը։ Ես էլ եմ կրկնում, մենք այլևս այդ բանակցություններին չենք մասնակցելու, որովհետեւ մենք էինք նախաձեռնել, դուք կարող եք ուղղակի մերժել մեր ներկայացրած նախագիծը արտահերթ նիստում եւ դուք ինքներդ առաջարկեք ինչպես եք տեսնում այս լարված իրավիճակում լուծումներ, ինչ կարող է անել խորհրդարանը։ Խորհրդարանի մեծամասնությունը անձամ պատասխանատվություն է կրում նրա համար, որ ինքը թաքցնում է խորհրդարանի ամբիոնը այս իրավիճակին գնահատական տալու համար։ Շնորհակալություն։ Պարոն Հակոբյան, դուք մի հարցի մասին եք խոսում, մի ինստիտուտի մասին եք խոսում, որ առաջարկում եք ձեր առաջարկությունների մեջ լուծարել այս ինստիտուտը եւ խոսում եք ազգային ժողովի հեղինակության մասին։ Եվ դրա համար ես չեմ ուզում այդ հարցը քննարկել։ Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում Ռուբիկ Հակոբյանն ասաց, կփորձեն ոչ իշխանական ուժերով նախաձեռնել ազգային ժողովի արտահերթ նիստ, քննարկելու համար հետընտրական իրավիճակը։ Շատ ներողություն, բազարային վիճակը, որը հարյուր չի պարլամենտին, օրենսդիր մարմնին, իհարկե անիմաստ է շարունակել, եթե պետք է այս տրամաբանությամբ գնա։ Ազգային ժողովում բանակցությունները շոու սարքելու համար են, ուստի շարունակելն էլ անիմաստ է։ Մեզ հետ զրույցում կարծիք հայտնեց ՀՀԿ խմբակցության քարտուղար Հովհաննես Սահակյանը, ով սակայն գտնում է, որ ստեղծված իրավիճակից ելքը ընդհանուր եզրեր գտնելն է։ Խորհրդարանից դուրս Եվս մեկ բայց բանակցություններում չի կարող տեղ ունենալ Ռաֆի Հովհաննիսյանի այն հայտարարությունը, թե նա է ընտրված նախագահը։ Ոչ միայն բացառում է, դա ճիշտ չէ նաև մեր պետության, մեր ժողովրդի համար։ Օրինաց երկիրը բանակցությունների կողմնակից է, ինչպես Հովհաննես Մարգարյանն ասաց, ինքը ճանաչում է Ռաֆի Հովհաննիսյանին որպես կազմակերպված բարի գործչի, ծայրահեղ քայլեր նրանից չի սպասում։ Մարգարյանը չբացառեց Սերժ Սարգսյանի եւ Հովհաննիսյանի հանդիպման հնարավորությունը։ Դաշնակցական Աղվան Վարդանյանը ճիշտ է համարում, որ իշխանությունն ու ընդդիմադիր Ժառանգությունը քաղաքական համաձայնության կան մինչև ապրիլի 9-ը նախագահի երթմնակալությունը։ Տրամաբանությունը, միտքը, պատասխանատվությունը, պարտքը հուշում են, որ պետք է խնդիրը լուծի քաղաքական համաձայնությամբ եւ բանակցություններով, որտեղ առճակատումը վատն է։ Կցանկանայի, որպեսզի կողմերը ում որ ուղղված են այդ կողմը, ավելի ճիշտ ում որ ուղղված է այդ անելանելիության ճիչը ինչ որ կերպ արձագանքի։ Երրորդ նստաշրջանի օրակարգում լիացումներ կատարելու մասին ազգային ժողովի որոշման նախագծի առաջին մասը լիացում։ Կողմ 109 դեմ 1 0.2 Նախագահի նախկին թեկնածու Անդրեաս Ղուկասյանը, ով քվեարկության արդյունքները վիճարկում էր Սահմանադրական դատարանում, կարծում է դատարանի որոշումից հետո հետընտրական այս փուլում է իրական ընտրությունը տեղի ունենալու։ Խոսքը մասնավորապես քաղաքացիական անհնազանդության մասին է, որը ըստ Անդրեաս Ղուկասյանի Հայաստանի Սահմանադրությունը թույլ է տալիս։ Եվ ապրիլի 9-ին սկսում է կարևոր ժամանակաշրջան, որը որ կոչվում է անցումային ժամանակաշրջան։ Դա այն ժամանակաշրջանն է, երբ քաղաքացիական անհնազանդություն հայտարարած հանրությունը պիտի անցնի մինչև նոր ընտրություններ, մինչև նոր սահմանադրական վիճակի հասնելու եւ նոր իշխանություններ ձևավորելու։ Այսօր Ռաֆի Հովհաննիսյանը այն քաղաքական գործիչն է, միակ քաղաքական գործիչն է Հայաստանում, որը լեգիտիմ ճանապարհով ձեռք է բերել հանրության մեծագույն քվեն։ Եթե անգամ նախագահ Սերժ Սարգսյանն այցելի հացադուլի մեջ գտնվող Ռաֆի Հովհաննիսյանին, ըստ Անդրեաս Ղուկասյանի կոմպրոմիս այլևս չի կարող լինել։
երթումը նա տալիս է ազգային ժողովի նիստին։ Եվ մեր խնդիրն է իմ կարծիքով, որ այդ ազգային ժողովի նիստը լինի ապրիլի 9-ին այստեղ, ոչ թե ուրիշ տեղ։ Մեր խնդիրն է ապրիլի 9-ին իմ կարծիքով անհրաժեշտ է, որ բոլոր այն կուսակցությունները, որոնք որ հայտարարել են, որ իրենք ժողովրդի կողքն են, լինեն այստեղ։ Մեզ համար ապրիլի 9-ը այստեղ է որոշվում, այս հրապարակում։ Մնացածը, ով որ լինելու են այլ տեղ, որտեղ էլ լինեն, իրենք լինելու են ժողովրդին դեմ։ Լոռու մարզի Մարծ գյուղի բնակիչները դեմ են Մարծ գետի վրա հերթական հեկի կառուցմանը։ Գետի վրա երրորդ հեկի կառուցումը կոչնչացնի գետը համոզված են բնակիչները։ Ասում են նախորդ հեկերի կառուցման ժամանակ միամիտ են եղել, չեն պատկերացրել ինչ կլինի։ Այս անգամ թույլ չեն տալու որևէ հեկ կառուցվի։ Ուսորը եթե նա գես սակեց, չի թողալու իմ ավտոն այդ տարածքով անցնի։ Իմ խոտը որտեղով է գալու, իմ անասունը որտեղով է անցնելու։ Իմ բնությունը հարամում են, ինձ նեղացնում են, իմ ականջների համար ականջակալներ պիտի բերեն, որ աղմուկին կարողանամ քնեմ։ Ձկներիս խանգարում են, փոխում են, գետի հունը փոխում են, ճահճացնում են, չեմ իմանում, ճահճի հոտը խեղտում է մարդուն, մի հատ է սարքեցին։ Չեմ տալու, միևնույնն է, եթե անգամ ինձնից էլ պահանջվի զոհ, ես կգնամ, բայց չեմ տա։ Թե մենք որ մեր գետը ցամաքի, մեր ջուրը կովերը ջուրն ենք տանը, մեր կիլոմետրով տան մենք որ մեր կովը ջուր խմի։ Այդ գետի գրաղի անտառը չորանում է, բնությունը չորանում է։ Դպրոցահասակներն էլ իրենց կարծիքն էին արտահայտում, նշելով, որ իրենց հանգստի միակ տեղն է, ամռանն այդ վայրում են ժամանակ անցկացնում, նաև նոր ընկերներ ձեռք բերում հարևան համայնքներից։ Գյուղի բնակիչներ բոլորս օգտվում ենք այդ գետից, ինչպես նաև ծառայում է տնտեսական նպատակներով, օգտագործում է անասուններին, այդ տարածքներում են գնում, անասուններին են ահացում այդ տարածքում։ Զբոսաշրջիկները գալիս են հանգստանում, մենք դե ամբողջ գյուղի բնակիչ է կամ հարևան գյուղերից ընտանիքներով գնում են հանգստանում։ Այդ համապրանքը սովից քսմերնի համայտ գնում ենք ձուկ մուկ ենք բռնում լողանում ենք։ Համա ջուրը ցամաքի հետ մենք որտեղ ենք ջուր։ Մարզգետը ծառայում է ոչ միայն մարզեցիներին, այլ նաև հարակից մի քանի համայնքներին։ Բնակիչներն ասում են, որ ամռանը Հայաստանի տարբեր վայրերից են գալիս այստեղ հանգստանալու։ Ինչպես գյուղացիներից մի քանիսը նշեցին, մարզը իրենց Սևանն ու Քոբուլեթին է։ Ծոր ունեմ 9 հատ էլ թոր։ Այդ միայն նա թոշակառու եմ գյուղում։ Այդ իմ թորն է, եթե համար 2 ամսով գալիս են գյուղը, այդ գետի խաթեր են գալիս։ Մենք այնքան միջոց չունենք, կամ Սևան գնանք, կամ Ծովակ գնանք, կամ ուրիշ տեղ գնանք, մեր մի հանգստյան տեղը, թե ինչ է, այս մի մաքուր էս անկյունն է մնացել, ուրիշ ոչ չունենք։ Մարզի գյուղապետ Ռոբերտ Գալստյանը Ազատություն ռադիոկայանին հարցի շուրջ իր կարծիքը հայտնեց։ Եթե ինչ-որ փոխհատուցումներ պայմանագրով նախատեսվի, իրենց առաջարկը կարելի ասել 1 միլիոն չի, 1.5 միլիոն հատկացրեք, նոր խոստանումը փողոցային լույսերը վերականգնի և վճարները ինքը փոխհատուցի պետություն բանալու էլեկտրականության վճարը։ Դա իմ կարծիքն է, եթե այլ պայմաններ ամեն ձևով չունենք խմելու ջուր համայնքը, կարող մարդկանց հետ խոսալ ներդրում կատարեն, այսինքն ինչ-որ ձևով փոխհատուցի, էլի կարելի է։ Իսկ եթե ոչ մի բան, իհարկե պետք է հեծանենք դա այդ գործը չի լինի։ Մարզէներգի սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության տնօրեն Լեռնիկ Սիմոնյանը, ով ներկայացրել է հեկի կառուցման նախագիծը, Ազատություն ռադիոկայանի հետ ունեցած հեռախոսազրույցում նշեց, որ ինքը պատրաստ է փոխզիջումների գնալ։ Մասնավորապես տարեկան 1-ից 1.5 միլիոն դրամ հատկացնել գյուղապետարանին համայնքի սոցիալ-տնտեսական զարգացման համար, լուծել համայնքի մի շարք խնդիրներ, ամռան 3 ամիսներին խոստանում է չշահագործել հեկը, նաև խոստանում է լողավազան կառուցել։ Մինչդեռ գյուղի բնակիչներն ասում են, սարեր խոստանան, մենք թույլ չենք տալու։ Ոչ աճուրդ ենք անում եւ ոչ էլ վաճառում ենք։ Դա մեր սեփականությունն է, մեր հարստությունը, մեր համայնքի, իհարկե, որը ոչ մի ձևով չենք զիջի որևէ մեկին։ Առաջարկություն չի ընդունվում, անկախ նրանից ինչ ուզում։ Առաջարկներ շատ արվում, որը ոչ մի առաջարկել քննարկման ենթակա չի, որտեղ մենք չենք գնում դրան, գործարկի չենք գնում։
Հայոց հայկական ամենանշանակալի ռոք խմբերից է։ Այն արդեն 27 տարեկան է, սակայն խմբի երգերը թե սովետական կարգերի ժամանակ, թե Հայաստանի անկախության հաստատումից հետո նույնքան ազդեցիկ են եւ սիրելի։ Ինչպես նշեց խմբի մենակատար Հովհաննես Գուրգենյանը, Ոստանի երգերը չեն կարող անտարբեր թողնել ոչ մի հայ մարդու, սակայն թե նրան, թե խմբի երգերի մեծ մասի հեղինակ բաս գիթառահար Արեգ Նազարյանին այդքան էլ չի ուրախացնում այն փաստը, որ իրենց երգերը դեռ ակտուալ են։ Անձնական ամբիցիաների տեսանկյունից ուրախ ենք, բայց ընդհանուր իրավիճակի ելնելով տխրում ենք։ Վերջին 7 տարիների ընթացքում խմբի անդամները ոչ միայն հանդիսատեսին, այլև իրար հանդիպում էին փառատոնից փառատոն, քանի որ տարբեր երկրներում են ապրում։ Պարզ պետք է ասենք, որ այդ լավ կյանքի չի։ Որովհետև ասենք հանգամանքները ստիպում են, ասենք, եւ ի վերջո սոցիալական ինքնահաստատման համար գնալ ես երկրից, վերջը հոգնեցինք, որտեղ արդեն դառնում ենք ամառյա 50 տարեկան։ 1995 թվականից հանդես են գալիս անփոփոխ կազմով, սակայն 27 տարիների ընթացքում խմբում անդամները փոխվել են։ Փոխվել է նաև իրենց տարիքը եւ այժմ փորձում են գրել կատարման համար ավելի մատչելի ստեղծագործություններ։ Արեգից խնդրում ենք, որ ինքը մեր համար քիչ ավելի պարզ երաժշտություն գրի, որտեղ ինքը շատ բարդ երաժշտություն է գրում, կատարողը կատարելու հասկանում ենք, բայց հենց որ մեկը փորձում է նվագի մեր հետ նոր մարդ, հասկանում ենք, որ ծանր է այդ ամեն ինչը։ Իրենց տեսակետը հնչեցնելու ավելի լավ միջոց, քան երգերն են, չկա։ Ամենասարսափելի բանը այս երկրի համար դա հայաթափությունն է։ Իսկ դա ոչ ոք չի կարող շղթել։ Ինքը հայերը պետք է գնան, ուրիշի համար կոպեկներով աշխատեն, ուրեմն շենացնեն ուրիշների երկիրը, այդ կոպեկները ուղարկեն, որ իրանց հարազատները այդտեղ սովետ չսատկեն։ Այսինքն ըստ ձեզ ներկա քաղաքականությունը դրան է տանում։ Ներկա սիտուացիան է այդպիսի։ Ազար ներողություն։ Ոչ ոք չի կարող շղթել։ Որոշ քաղաքական գործիչներ, որ այսօր էլի ոնց որ ասած գլուխ են հարտուկում, շատ կներեք, ասում են, այն չեք խոսում, Ռուսաստանի ծանծատերի սովից սատկելու եք, գիտեք ձեր ջերմուկն եք ծախելու, խմեք, բանը, ինչ կսես խոսում եք։ Անջատվեցինք էլ, ջերմուկն էլ ենք ծախում, հոբիտ ասած։ Հիմա որոշել են այնց անել, որ մարդ չմնա։ Այ երբ որ մարդ չմնա, տնտեսական ճգնաժամը կլինի, պատերազմն են տանում Հովհաննիսյանը որպես անձ մեզ շատ ոնց որ ասած դու համակրելի անձնավորություն է բոլոր առումներով։ Չգիտեմ, իրականում ինքն ընտրվե, ինքը չի ընտրվե, բայց ես կուզենայի, որ ինքը ընտրվեր։ Եթե վաղը Սերժ Սարգսյանը, ասենք, այդ հարցեր առաջ քաշեր ու լուծեր, մենք գնալու ենք Սերժ Սարգսյանի կողքը կանգնենք, ասենք, քո ցավն է տանեմ, խնդիր այդտեղ չկա։ Արդեն մեզ չենք կարող թույլ տալ Ջահելյանի հոգեբանությամբ ապրելու խնդիրներից խույս տալ ու չխոսել դրա մասին։ Իսկ ինչ լուծում կստանա ձևավորված ներկա քաղաքական իրավիճակը հարցին հնչեց հետևյալ պատասխանը։ Ես անկեղծ ասեմ, իմանալով մեր իշխանություններին, ես քիչ եմ հավատում, որ հարցի լուծում այս անգամ կլինի, բայց սա իսկապես մեծ քայլ է, ժամանակ կանցնի եւս մի քանի տարի եւ իշխանափոխությունը կդառնա սովորական, ոչ վախենալու իշխանության համար։ Ես նույնիսկ ասեի, որ ասենք երազանք է դա իհարկե, որ իշխանափոխություն բառը ընդհանրապես դուրս գար մեր քաղաքական կյանքից ու լեքսիկոնից, այսինքն լիներ կադրերի փոփոխություն։ Միշտ գար ավելի հաջորդ, ավելի պատրաստված, ավելի խելոքը։ Ընդհանրապես ժամանակի խնդիր է։ Մի քանի, ասենք, մի սերունդ ընդհանրապես նույնիսկ փոխվի, ամեն ինչ գա իր տեղը, որովհետև այն ինչ որ կատարվում է երկար չի կարողանա կատարվել։ Ուզում եմ ասել,
որ մեղավորն է վախենում օրենքից, օրենքի պատժից։ Եթե դու մեղք չունես, դու օրենքից վախենալու բան չունես։ Ու ես շատ եմ ցանկանում ու մաղթում եմ բոլոր հայերին, անկախ նրանից իրանք իշխանավորներ են, չգիտեմ, օլիգարխներ են, թե հնչազուրկներ են, որ երբեք չապրեն վախով ու վախի մթնոլորտի մեջ, որովհետև դա սպանում է մարդուն։